Բարև ձեզ, Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Անդրադարձ Արևմտյան Հայաստանի ազգային խորհրդի ամառային համալսարանի երկրորդ նստաշրջանին, Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանին, այս կարևորագույն պետական տոնը Մենկեր Դադզենգասկովի նախագահ Հարությունյանի շնորհավորանքը Հանրապետության օրվա առիթով, Ջավախքի Ալաչուման Փեժանո ճանապարհը կասֆալտաբացվի, Փերկահավաքի տոն հայկական հացորնենք։ Ինչպես Սևրի խաղաղության ճաշնակիրի 100-ամյագեն առաջ, այնպես էլ Սևրի խաղաղության ճաշնակիրի 100-ամյագեն ետք, մենք անորաբացույցը տեսանք ամբողջ հայ աշխարհով մեկ, որը ոտքի կանգնեց մնդելու իր իրավունքներն ու պահանջները։ Մեկ տարամ ցեղասպանությունը վերաբրածներու երեխաները կհիշեն, որ Արևմտյան Հայաստանը հայ ժողովրդի քոյության իրավունքի շարունակությունն է, եւ այս համատեքստին մեջ Մարսենի մեջ կայացավ երկրորդ համալսարանը՝ երիտասարդություն եւ Արևմտյան Հայաստանը նույթով։ Գրիգոր Ղազարոսյանի Հովանի ներքո խումբը երիտասարդներ հանդես եկան ամառային համալսարան կազմակերպելու նախաձեռնությամբ, հրավիրելով Արևմտյան Հայաստանի ազգային խորհրդի նախագահ Արմեն Աբրահամյանին, խորհրդարանի խոսնակ Լեոնարդո Բասմատյանին, խորհրդարանի փոխնախագահ Լիդիա Մարգոսյանին, ինչպես նաև խորհրդարանի փոխնախագահ Սեդա Մելիքյանին եւ Արևմտյան Հայաստանի պատգամավոր Սիմոն Դարոնյանին։ Այն պանեն ետք, երբ երիտասարդները ձաղգե բսակ տեղատրեցին ցեղասպանության զոհերու հիշադակին նվիրված հուշարձանին, ապա Արցախի մարդիկներու եւ հայկական լեգեոնի կամավորներու հիշադակին, վետերաններու քորձերով նախակահներ Ժան Ղազարոսյանի եւ Վրեժ Աբրահամյանի ներկայությամբ, Արմեն Աբրահամյանը հնարավորություն ունեցավ անդրադառնալ Սևրի մեջ կնքված ճաշնակիրի 100-ամյագին։ Ճաշնակիր, որը վավերացուց Օսմանյան գաստրության մասնադումը մի քանի պետություններու, այդ թվին Հայաստանի պետությունը Արևմտյան Հայաստանի տարածքին։ Սանրեմոյի համաժողով բարոն Ահարոնյանի լսումը 23 ապրիլի 1920 թվականին Նիթի, ինչը գպխի Հայաստանի շահերեն այն սահմանը, որը գցանգանանք ունենալ։ Բարոն Ահարոնյանի պատասխանը. Ես մի քանի բարգավելցնեմ ցույց տալու համար, թե որքան կարևոր է Էրզրումը Հայաստանի համար։ Հայաստանի մայրաքաղաքը Երևանը չէ, Էրզրումն է, որտեղ կառավարությունը ստիպված կլա դեղափոխվիլ մոտ ապակային։ Էրզրումը հայերուն կդարձնե դերը բոլոր հայկական տարածքներու։ 1920-ի ապրիլի 24-ի հաջորդ օրը Հայաստանի սահմաններու թեմայի վերապերյալ Լորդ Կարզոնը բարձապանեց՝ «Դուք ճաշնակիրին չեք կարող նշել այնպիսի սահման, որը Թուրքիո հետ կապ չունի»։ Երևանի շրջանը չի պատկանի Թուրքիային, այն կպատկանի Ռուսաստանին։ Նախագահ Արմեն Աբրահամյանը հիշեցուց որոշ կեաց պատմապաններու կամ այլ թիվանակետերու կողմէ Արևմտյան Հայաստանի մեջ հայերու իրավունքները, ինչպես նաև մեր կառավարության քոյությունը ոչնչացնելու չանկերու մասին, բայց արդեն ուշ, քանի որ վավերացուցած ենք Սևրի պայմանագիրը 2016 թվականի հունիսի 24-ին։ Այս համատեքստի մեջ էր, որ Լիդիա Մարգոսյանը պաշտպանեց այն տերմինապանության հարցը, որը անհրաժեշտ է օգտագործել գեղձիկներու թիմակայելու համար։ Օրինակ, անոնք ասեն, որ հայերը փնագություն հաստատած են Արևմտյան Հայաստանի մեջ, այն թեպքին, երբ անոնք փնիկ են, կամ որ հայերը սփյուռք են և գաբրի աքսորում, անոնք քաղաքացիություն չունին, մինչդեռ անոնք ունին պետություն և տարածք Արևմտյան Հայաստանի տարածքին մեջ։ Ամեն ինչ կկատարվի հայ ժողովրդի նկատմամբ ցեղասպանության հանցագործությունը ֆիզիկապես, մշակութային և նույնիսկ մտավոր կերպով երկարացնելու համար։ Լեոնարդո Բասմատյանը ներկայացուց իր ակտիվիստական ճանապարհը Արգենտինայեն Ֆրանսիա ապրած կյանքի միջոցով։ Ամառային համալսարանը ավարտեց երիտասարդներու կողմէ փանախոսներու ուղղված շարք մահարցերով, մասնավորապես փարսացնելով Արևմտյան Հայաստանի դեսանելիության հարցը անոր հետագա զարգացման համար։ Հարկելի բարոն վարչապետ, հայ հասարակությունը եւ քիդական շրջանակների իրավացի վրդովված եւ զայրացած են Հայաստանի Հանրապետության Գրթության, Քիտության, Մշակույթի եւ Սպորտի նախարարության պատվերով փորձակետներու երկու խումբի կողմէ հեղինակված հայոց լեզվի, հայ քրագանության եւ հայոց պատմության գրթական նոր չափորոշիչներն։ Արևմտյան Հայաստանի Հանրապետության Կառավարության համապատասխան մասնակետները ուսումնասիրելով այդ չափորոշիչները, դեսանանոնց անընդունելիությունը մադաղսերունդի հայեցի դաստիարակման դեսագետեն, քանի որ անոնք կխաթարեն ազգային պետության հիմքերը։ Մենք մեր կորձու մասնակցությունը գարաչարգենք ստեղծված թյուրիմազություն ուղելու հարցով և իբրե պետական ու ասկային հենքի վրա գազմված թասակիրքի օրինակ, գարաչարգենք ԱՀՀ Քիտության և Գրթության նախարարության հետ համատեղ Արդակ Մովսիսյանի հեղինակած հայոց պատմության թասակիրքը իբրև ուղենիշ։ Տասակիրկը ստեղծելու ժամանակ հաշվի առնվել շարքը երկրներու գրթական չափորոշիչները եւ անոնց համապատասխանումը ազգային ավանդական մոտեցումներուն։ Պատրաստ ենք օգնել չափորոշիչներու ընդրության հարցով։ Հայաստանի մեջ փնակվող բոլոր երեխաները եւ առավել եւս հայ երեխան բարդավոր են սովորելու դիրապետել սեփական պետության լեզվամշակութային եւ պատմական անցյալին, առանց որ ու հնարավոր չէ լիարժեք քաղաքացի դառնալ ու հարգել այլ ժողովուրդներու մշակույթը։ Սեփական պատմությունը չիմացող եւ այն չհարգող ժողովուրդները դատապարտված են մոռացության։ Վստահ ենք, որ համատեղ համագործակցությունը կնպաստի հայկական պետականության կայացմանն ու անոր ամրապնդմանը։ Հարկանքներով Արմեն Աբրահամյան, Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահ։
Ուղերձի մեջ մասնավորապես սկսվի. Սիրելի հայրենակիցներ, դշնորհավոր եմ բոլորիս Արցախի Հանրապետության օրվա առիթով։ Դշնորհավոր եմ ողջ հայ ժողովրդին, Հայաստանի, Արցախի եւ Սփյուռքի մեր բոլոր քույրերուն ու եղբայրներուն։ Այս կարևորագույն պետական տոնը մենք երդերենք միասին՝ ասկովի, համայն հայության ճանկերու համադեղման, մեր հայրենիքի, նախնիներու հիշատակի եւ սերունդներու աբակայի հանդեպ ունեցած մեծագույն պատասխանատվության, մեր խիզախության ու դոգունության շնորհիվ։ Երդերենք միտքով պայպայելով ազատ, անկախ ու երջանիկ երկիր ունենալու երազանքը։ Այսօր մեր ժողովուրդը այդ նվիրական երազանքի իրականացման ճանապարհին է։ Համոզված եմ, այն մենք անցնենք հաջողությամբ, որովհետև կգարուցենք, կշենացնենք ու կպաշտպանենք մեր հայրենի հողը, ստեղծելով անհրաժեշտ պայմաններ մեր քաղաքացիներու արժանավայել կյանքի համար։ Մենք այդ կնենք մեր ու մեր զոհված ընկերներու, մեր ժողովրդի հերոսաբակներու փոխարեն։ Այդ բոլորի սրբազան բարձքն է, հավերժ, պարկ ու բադիվ մեր բոլոր նահատակներուն, որոնց կյանքի կինով իրականություն դարձած է այս պանձալի տոնը։ Գեցե Արցախի Հանրապետությունը, գեցե հայ ժողովուրդը։ Ջավախքի Ալաթուման Փեժանու ճանապարհին ասֆալտապատվի դարաշրջանային հիմնադրամի միջոցներով ախալքալակի քաղաքապետարանը այս ճանապարհի հատվածի վերանորոգման համար արդեն էլեկտրոնային մրցույթ հայտարարած է։ Ընդհանուր առմամբ նախատեսված է ասֆալտապատել ճանապարհի 2880 մետրանոց հատվածը։ Ալաթուման Փեժանու ճանապարհը կկառուցվի երկու փուլով։ Ախալքալակի մունիցիպալիտետը օգոստոսի 24-ին էլեկտրոնային մրցույթ հայտարարել է Ալաթուման Փեժանու ճանապարհի կառուցման համար։ Հայդերու ընդունման վերջնաժամկետը սեպտեմբերի 15-ն է։ Շինարարական աշխատանքները կսկսին մրցույթը կայանալ է ետք։ Նշենք, որ ճանապարհի այս հատվածին օրոքումը դարիներ շարունակ քննարկման առարգա հանդիսացել է բնակչության շրջանին։ Գյուղացիներու խոսքով, իրենք այս հարցով բազմիցս դիմեր են համապատասխան քերատեսչություններուն։ Հայյան սրբազան դոմարի 6-րդ ամիսը սահմի ամիսը կհամարվի փերկահավաքի, փերկի օրնության եւ բդղափերության ամիս։ Այդ իսկ պատճառով այդ ամսվա կենդանագերբը հասկ եւ գույսն է։ Այս ամսվա կարևորագույն դոներն են սահմի ամսվա աստղիկ օր օգոստոսի 24-ին խաղող օրնենքը եւ սահմի ամսվա անահիտ օր սեպտեմբերի 5-ին հաց օրնենքը։ Վաղեմի թարերեն հայը կարևորել է երկու շատ կարևոր սնունդ՝ հացը եւ քինին։ Հացն ու քինին այնպես կապված եղած են հայության հետ, որ ձատ երկիներու մեջ անոնք նմանվել են հայասքին։ Հայկյան ժողովրդական ավանդության մեջ հացը շատ մեծ դեղ, թեր եւ կարևորություն ունեցած է եւ թեր ունի։ Օրինակ մեր նախնիները թոնրի առաջին հացը գենթանիներուն տված են, կամ առաջին 7 հացը անցորդներուն մատուցած են, հացը բաշտվելու մագարտակի սրբազան եղեր է։ Քետնին ինգած հացը պիտի վերծվի, համբուրվի եւ բարձր դեղ թեր վերդան։ Հայկյան ժողովրդական ավանդության մեջ հացը շատ մեծ դեղ, թեր եւ կարեւորություն ունեցած է եւ թեր ունի։ Օրինակ, մեր նախնիները թոնրի առաջին հացը գենթանիներուն տված են, կամ առաջին 7 հացը անցորդներուն մատուցած են, հացը բաշտվելու մագարտակի սրբազան եղած է։ Քետնին ինգած հացը պիտի վերցվի, համբուրվեր եւ բարձր դեղ թրվեր։ Դան մեջ օգտագործված հացը երբեք չէր թափվի աղբի մեջ, անգամ ոգեղն եւ հոգեվոր էակներուն, նաեւ սրբազան թիցերուն ու նախնիներուն կմատուցվեր հաց եւ հացով կմեծարեին անոնց։ Նյութ ամբողջությամբ կարող եք ընթերցել մեր գայքեչեն։ Այսօրվա համար նախատեսած էինք այսքանը։ Հաջորդին ցեզի կներկայացնենք Քրիս Մարաշյան «Բինգո» ստեղծագործությունը։Սարվակ ամբողջական դարբերակը ներկայացված Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության պաշտոնական Գայքեչեն։ Մնացեք խաղաղությամբ։